Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես վաղվանի շրջանառության մեջ կդրվի դեղատներում որոշակի դեղամիջոցների ազատ վաճարքի արգելքի մասին օրինագիծը։ Ինչպես է այն իրագործվելու մեր մարզում, ինչպիսի ռիսկեր կան, պատրաստ են արդյոք դեղատոմսերը և նմանատիպ այլ հարցերի մոլորակ լրատվականը կանդրադառնա առաջիկա թողարկումներում։ Վանաձորի կենտրոնական փողոցներում թափառողշները շարունակում են անհանգստացնել անցորդներին, բացի այդ երևույթն էսթետիկորեն ևս հաճելի չէ։ Վերնկարանող խումբը ֆիքսել է կենդանիների ակտիվության հերթական դրսևորումները, կադրեր ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Շառնակելով թեման, հիշեցնենք, որ օրերս ևս անդրադարձել էինք թափառող կենդանիների վերաբերյալ բնակիչների դժգոհություններին։ Ի դեպ, համապատասխան կառույցից արձագանքներ դեռևս չեն ստացվել։ Տևական ժամանակ եւ Վանաձորի Վարդանանց փողոցի երկայնքով մինչեւ Բաթումի փողոցի խաչմերուկ ընկածածվածում թափառող կենդանիները հանգիստ չեն տալի շրջակա շենքերի բնակիչներին։ Շները վերջերս ոչ միայն թվականակով են ավելացել, այլ նաև աչքի են ընկնում ակտիվ վարքագծով։ Անարգել թափառում են կենտրոնական պուրակներում ու հրապարակում, հետապնդում աղբթափողներին, աղբը տարածում շրջբոլորը եւ որ ամենավտանգավորն է, խմբերով հարձակվում են դպրոցահասակ երեխաների ու տարեցների վրա։ Բնակիչները հայցում են Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության, բարեկարգման և շրջակա միջավայրի պահպանության բաժնի կողմից համապատասխան քայլեր, խնդիրը հնարավորինս սեղմ ժամկետներում կարգավորելու ուղղությամբ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Առողջապահական ոլորտ գաստրոսկոպիայի կաբինետ իմ գործընկերն անդրադառնում է ոլորտի առաջատարներից մեկի՝ Նորմետ բժշկական կենտրոնի ծառայություններին։ Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գտնվող Նորմետ բժշկական կենտրոնը առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մարզում իջ տեսակի մեջ բացառիկ բժշկական այս կենտրոնում գործում են ախտորոշման և բուժման ամենաժամանակակից մեթոդները՝ լավագույն մասնագետներով և տեխնիկական հագեցվածությամբ։ Մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնը արդեն առանձին ծառայություններով, կաբինետներով ու դրանք սպասարկող մասնագետների մեկնաբանություններով։ Մինչ այդ տեղեկացնենք, որ բացի տեղի մասնագետները յուրաքանչյուր շաբաթ որ Նորմետի Վանաձորի մասնաճյուղ են այցելում մայրաքաղաքից բժիշկներ։ Հերթագրվելու համար պարզապես անհրաժեշտ է այցելել Նժդեհի 24 կամ զանգահարել 0322 24990 հեռախոսահամարով։ Իսկ տեղեկատվական տեսանյութերի երկրորդ թողարկումը կպատմի էնդոսկոպիայի կաբինետի մասին։ Այստեղ կատարվում է գաստրոսկոպիա և կոլոնոսկոպիա։ Ախտորոշման և բուժման համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովված են Նորմետում, իսկ մասնագետը, ինչպես արդեն նշվեց, ժամանում է Երևանից։ Հասկսենք նրանից, որ սա երևի էնդոսկոպի կաբինետներից միակը կարելի է համարել ամբողջ Հայաստանի մակարդակը, որ մեծ ուշադրություն է դարձվում հատուկ ստերիլիզացիայի վրա, то есть իր ապարատուրան մեր մոտ կարելի ասել 100%-անոց ստերիլ է, որը բացառում է մի հիվանդից մյուսին փոխանցել է տարբեր հիվանդություններ, ինչպիսիք են, ասենք, կեպացիտներ, A, B, C, տուբերկուլոզ, սպիդ, սիֆիլիս, նման բաներ։ Դրա համար մենք շատ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ստապարատները լինեն 100%-անոց ծեիլ, և այդպես էլ կա, որի հետևանքով բացառվում է հիվանդից հիվանդ փոխանցել ինչ-որ մի ինֆեկցիա։
Այստեղ բուժական նպատակով կատարվում են հետևյալ միջամտությունները՝ օտար մարմինների հեռացում, որը կատարվում է էնդոսկոպիկ եղանակով եւ հնարավորություն է տալիս հիվանդին խուսափել հետագա բարդություններից, օրինակ վիրահատություն։ Հաջորդը՝ աղեստամոքսային տրակտի վերին հատվածների սուր արյունահոսությունների դադարեցում, որը կրկին հիվանդին զերծը պահում վիրահատությունից։ Ավելի պարզ բուժական այս մեթոդով արվում է այն, ինչ հնարավոր է վիրահատական ճանապարով։ Այստեղ կատարվում է նաեւ պոլիպների հեռացում։ Հիմնականում դա լինում է հաստաղիքում, որը բավականին տարածված է, բավականին պրոբլեմատիկ է այս տվյալ հիվանդությունը, то есть պոլիպների առկայությունը դա բավականին դժ պրոբլեմա տվյալ հիվանդի համար։ Պոլիպներ դրանք են գոյացումներն են, որոնք լինում են բարվորակ եւ որոնք կարելի ասել 99% հետագայում դառնում են չարվորակ։ Բացի դրանից նաեւ ունեն իրենց բարդությունները, որոնցից մեկը առնորությունն է, երբ որ լինում է պոլիպի ոտիկի օգում եւ կարողտալ ուժեղ առնոստություն, հասկանու՞մ եք։ Դրա համար վաղ ժամանակում պոլիպները հայտնաբերում եւ հեռացում է էնդոսկոպիկ եղանակով, թույլ է տալիս, որպեսզի հիվանդները հետագա խուսափեն ավելի լուրջ բարդություններից, որոնք հիվանդին տանը վիրատության արդեն ուռուցքի կապակցությամբ։ Ինչ վերաբերում է սարքավորումներին, ապա Կարեն Սարգսյանի խոսքով դրանք նոր սերնդի են։ Հիվանդները սովորաբար խուսափում են գաստրոսկոպիայից եւ կոլոնոսկոպիայից, հատկապես այն պատճառով, որ այս հետազոտությունների անցկացումը հին մեթոդներով բավականին տհաճ է եւ ինչու ոչ նաեւ անհարմարուցավոտ, սակայն նոր մեթոդում դրանք իրականացվում են կարելի ասել աննկատ։ Դժվարությունները այս իմաստով հասցված են նվազագույնի, ցավ միանշանակ չկա, բժիշկը նաեւ հիշեցնում է, անհրաժեշտ է ժամանակին դիմել բուժօգնության, հետագա դժվարությունները անհամեմատ շատ են։ Հետազոտությունը տևում է ընդամենը 15-ից 20 վայրկյան, որից հետո ամբողջական պատկերն ու ախտորոշումը կարելի է տեսնել համակարգչի վրա։ Սա, այսպես ասած, ապացուցողական բժշկություն է։ Հետազոտությունը ամբողջությամբ տեսագրվում է, հետո հիվանդը ստանում է սկավառակ ու գունավոր նկարներ, որը հեշտացնում է ինչպես բժշկի գործը, այնպես էլ հիվանդության 100%-անոց ճիշտ պատկերն է արտացոլում։ Սա շատ կարևոր է։ Մյուս կարևոր բանը նաև, որ ասենք, եթե կան բարդ դեպքեր, ասենք վիրահատական ուռուցքներ բաներ, որոնք լինում են, սա արդեն ուղեցույց է համարում տվյալ քիրուրգի համար, որը պետք է վիրահատի։ Հնարավոր է մի անգամ ևս դնել դիսկը նայել ամբողջովին, որ նա համար հետագա վիրահատությունը ավելի հեշտ կլինի։ То есть ամեն ինչ ընդհանրացված, որ լինի նագլյադնի, ոնց է, ավելի տեսանելի եւ հասկանալի, այտենց ասեմ։ Բժիշկը խոսեց նաև հիվանդությունների հայտնաբերման դեպքում բուժման ճանապարհներից, որոնք եւս Նորմեդում իրականացվում են նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Օրինակ, խոցի բուժումը Նորմեդում կատարվում է լազերային ճանապարհով։ Երկար ժամանակ, բավական երկար ժամանակ ռեմիսիա են ունենում հիվանդները եւ միաժամանակ խոցը փակում է շատ աննշան սպիական փոփոխություններով։ То есть աղիքը քիչա դեֆորմանտ 12 մանտանակի մասին է խոսքը, որը հետագայում, ասենք, ստենոզման կարող է ուշ առաջացնի կամ ընդհանրապես չառաջացնի։ Ինչ վերաբերում է հասարակության մեջ ձևավորված այն կարծիքին, թե մայրաքաղաքում ավելի լավ մասնագետներ կամ ավելի լավ սպասարկում է իրականացվում, ապա բժիշկը վստահեցնում է, այս կաբինետը ոչինչով չի զիջում, ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ հանրապետությունից դուրս գտնվող կենտրոնների հնարավորություններին։ Նույն տեխնիկան նաև Երևանում է, նույն տեխնիկան նաև ստեղ է, դրա համար իմաստ չունի, որ գան։ Ստեղ մեզ դիմում են ռայոնի ամբողջ մարզից։ Դաժե գալիս են, նույնիսկ գալիս են ախորքյալակից, բաներից, լեննականից, մարզերից, գյուղերից, հասկանում եք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Կարիքի մեջ եղող հարազատին, բարեկամին ու հայրենակցին ձեռք մեկնելու քրիստոնեական առաջարկով գուգարացնեմը եւս մեկ անգամ կոչ է անում սատար լինել միմյանց, քանի որ յուրաքանչյուրի լուման խիստ կարևոր է անոթևան բազմազավակ ընտանիքների բնակապահովման համար։ Գուգայստի մի առաջնորդ Տերսեպո արքեպիսկոպոս Շուրջանի նախագահությամբ տեղի ունեցավ ձեռք մեկնիր եղբորդ բարեգործական ծրագրի հանձնախմբի հերթական շողովը, որի ընթացքում քննարկվեց եւս երկու բազմազավակ ընտանիքի համար բնակարան գնելու հարցը։ Բացի հանձնախմբի անդամները քննարկմանը ներկա էին բնակարան ստանալու Թեկնածու, Կարոյանների եւ Մխիթարյանների բազմազավակ ընտանիքները։ Վերջինս թեմի առաջնորդին նախապես դիմումով խնդրել էին աջակցել դուրս գալու տնակային պայմաններից։ Յուրաքանչյուրս միմյանց նկատմամբ ուշադիր պետք է լինենք, հասնենք, օգնենք, որբիսի մենք բոլորս միասին հավասար զարգանանք, հավասար զորանանք, եւ որ մեր երկիրը բարգավաճի բարի բուն իմաստով, ոչ խոսքով։ Կարոյան ընտանիքը բաղկացած է 8 ամուսինները եւ 6 երեխան։ Բազմազավակ այս ընտանիքը ունի սեփական հարկ եւ բնակվում է կամ վարձակալությամբ կամ էլ բարեկամների ծանոթների օգնությամբ հատկացված բնակարաններում։ Ընտանիքի հայրը աշխատում է եւ հազիվ հասցնում է հոգալ ընտանիքի կարիքները, իսկ սեփական բնակարան ունենալը անհազ երազանք է թվում։
Մխիթարյան ընտանիքը երկար տարիներ է, ինչ բնակվում է Վանաձորի բուլղարական տնակային ավանում, ընտանիքի հայրը վերջերս է մահացել և 6 երեխաները մնացել են միայնակ մոր հույսին, ով չի աշխատում, թեպետ սոցիալական օգնություն է ստանում տարբեր հասարակական կազմակերպություններից։ Ծայրահեղ ծանր և անմխիթար վիճակում գտնվող երեխաներին օգնելու նպատակով Ձեռք մեկնի եղբորը ծրագրի հանձնախումբը նախատեսում է առաջիկայում իրենց ևս ապահովել բնակարանով։ Գուգարաստեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը ներկաներին տեղեկացրեց, որ այս անգամ ևս ԱՄՆ-ի հայրենիք միության միջոցով Լոս Անջելեսաբնակ իր ընկերների օգնությամբ առաջիկայում այս ընտանիքները մինչ Սուրբ Զատիկ կտոնեն բնակարանամուտ։ Մեր բարերարների շրջանակը մեծանում է, երբ որ տեսնում են բարի պտուղներն ու արդյունքը մեր աշխատանքի։ Բարերարներ, ովքեր Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Գերմանիայից իրազեկվում են, ուշի ուշով հետևում են մեր աշխատանքին և համոզվում են, թե իրենց նվիրատված տվությունները ուր են գնում։ Եվ մենք հաշվետու ենք յուրաքանչյուր լումայի համար։ Եվ ելնելով այս գիտակցությունից, որ մենք հաշվետու ենք, հաշվետվության գիտակցություն ունենք, և ուստի և նրանք էլ, ովքեր նվերը հատկացնում են, սիրում են պահանջել և իրավացիորեն էլ պետք է պահանջեն, և այդ կերպ փող համակորձակության և փող վստահության արդյունքում ծրագիրը օր-օրի զորանում է և հաջողությունները արձանագրում։ Ձեռք մեկնի եղբորը ծրագրի շրջանակներում Լոռու մարզում բնակարանով ապահովվել է 19 ընտանիք։ Վաչամատինյան, Մոլորակ։ ՍԱՄՆ-ներ ինչ նախատեսել էինք այս թողարկման համար, շարունակեք հետևել Ֆորտունայի եթերային ընթացքին, ցտեսություն։